Հավատարմությունը դա մի հիասքանչ արժեք է, ճիշտ է, որ հավատարմությունը Աստված շատ բարձր է գնահատում։ Հավատարմությունը մարդը շատ բարձր է գնահատում։ Հավատարմությունը նշանակում է հաստատուն կատարել պարտքը։ Նույնպես հավատարմությունը մենք կարող ենք այսպես բացատրել, նշանակում է ամուր լինել եւ չհանձնվել։ Հավատարմությունը նշանակում է բազմացում։ Հավատարմությունը դա որոշման հարց է։ Մարդը չի ծնվում հավատարմության այդ DNT-ով։ Հավատարմությունը այսօր աշխարհում մեծ դեֆիցիտ է։ Մեծ դեֆիցիտ է։ Որ քո հավատարմությունը ինքը փորձվում է, որտեղ քո հավատարմությունը երևում է ոչ թե այն ժամանակ, երբ ամեն ինչը լավ է, ամեն ինչը, հավատարմությունը երևում է այն ժամանակ, երբ կան նեղություն։ Որտեղ կա հավատարմությունը, այնտեղ կա հաղթանակը։
մենք հրճաղնուկում ենք, որ դու ես Տերը, քո հաղթանակը, քո զորությունը, որ այս պատերազմը քոնն է։ Սա մարդու գործը չէ, որ երկինք այսօր պատերազմում է մեզ համար, որ դու ես մեր ճակատագիրը։ Հալելույա։ Բարձրացու քո ձայնը, ասա Տեր բարձրացիր, Տեր տիրիր, Տեր տիրապետիր մեր բոլոր թշնամիների վրա և թող քո արքայությունը հաստատվի։ Մեր Աստված մեզ հետ է, նա պատերազմում է, նրա արքայությունը հավիտյան տիրում է, քո անվամբ Հիսուսն է, թշնամին պատված է, և մենք ահագենք կգոչենք։ Մեր Աստված մեզ հետ է, նա պատերազմում է, նրա արքայությունը հավիտյան տիրում է, քո անվամբ Հիսուսն է, թշնամին պատված է, և մենք ահագենք։ Նորից արչակի մեր Աստված, մեր Աստված մեզ հետ է, նա պատերազմում է, նրա արքայությունը հավիտյան տիրում է, քո անվամբ Հիսուսն է, թշնամին պարտված է, ամեն, և մենք ահագենք, քո հաղթությունը կհաղաքենք։ Մեր Աստված մեզ հետ է, նա պատերազմում է, նրա արքայությունը հավիտյան տիրում է, քո անվամբ Հիսուսն է, թշնամին պարտված է, և մենք ահագենք կգոչենք։ Ես կապրեմ, չմահանամ, քո հարության, զորության, իմ մեջ է այն, ազատ եմ ես, պետք է զան։ Դու ազատ ես այսօր, ազատ ես ամեն բերից։ Ես կապրեմ, չմահանամ, Տեր մեծարում ենք ես հիմա, հայտնեցիր ես Տեր Հիսուս, իմ կյանքիմ հույս, իմ կյանքիմ հույս, իմ կյանքիմ հույս, իմ կյանքիմ հույս, հալելույա, ամեն, ամեն, հալելույա, ամեն, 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 հալելույա Հիսուս։ Հալելույա։ Սիրելիս, Աստված տեղ ներկա է։ Մենք ունենք կարիքներ, հիմա պիտի աղոթենք այդ կարիքների համար։ Սիրելի Հայր, Հիսուս Քրիստոսի անունով քո առաջ ենք Տեր իմ Աստված։ Փառք ենք քեզ տալիս այս հնարավորության համար, որ պատիվ ունենք քո տան մեջ կանգնելու, քեզ փառաբանելու, պաշտելու, երկրպագելու Տեր իմ Աստված։ Որովհետև մեր ամենան դու ես Տեր իմ Աստված։ Դու ես մեր ամենամեծ կարիքը, որովհետև քո մեջ է մեր մնացած բոլոր կարիքների լրացումը Տեր Հիսուս։ Մենք բարձրացնում ենք այս բոլոր գրված կարիքները, այս շորերը Տեր իմ Աստված։ Ու նաև այն մնացածը, որ մեր սրտերի մեջ է Տեր իմ Աստված։ Մենք բարձրացնում ենք քո առաջ որպես Տեր իմ Աստված, մեկի ով սրա պատասխանը քո մոտ է Տեր իմ Աստված։ Մենք քեզ հավատում ենք Տեր, հավատում ենք քո զորությանը, քո հրաշքներին Տեր իմ Աստված, ու մենք հենց հիմա մեր սրտի հավատքով Տեր ջան, խնդրում ենք, որ այս մարդիկ առնեն իրանց պատասխանը Տեր իմ Աստված քեզանից Տեր, խնդրում ենք Հիսուս, լրացրու այս մարդկանց կարիքները Տեր իմ Աստված, քո փառքի ճոխության չափով Տեր իմ Աստված, ու նաև մենք այսօր աղոթք ենք բարձրացնում Տեր մեր երկրի համար, այս ընտրությունների համար Տեր իմ Աստված, Դու ես մեր ընտրությունը Տեր իմ Աստված, ու մենք քեզ ընտրել ենք արդեն Տեր իմ Աստված։ Մենք խնդրում ենք, որ քո թագավորությունը, քո արքայությունը հաստատվի մեր ազգի մեջ Տեր իմ Աստված, մեր պետության ու պետականության մեջ Տեր իմ Աստված։ Թանկագին Հիսուս, մենք երբեք մարդուն չենք ապավինում, մենք քեզ ենք ապավինում Տեր ջան, ու վստահում ենք քեզ Տեր իմ Աստված, որ ամեն մեկի սիրտը քո ձեռքերի մեջ է, ամեն մեկի սրտի ծածուկը քո համար բացահայտ է Տեր ջան ու տեսանելի է, ու խնդրում ենք Տեր ջան, որ քո կատարյալ կամքը կատարվի այս ամենի մեջ Տեր իմ Աստված, ու նաև խնդրում ենք Տեր ջան, որ հեռում պահես Տեր իմ Աստված մեր ազգը, որ ոչ մեկի արյունը չթափվի այս ամեն ինչի հետևում Տեր իմ Աստված։ Հիսուս Քրիստոսի անունով փառք քեզ,
պատիվ քեզ, գոհություն ու մեծարան քեզ Տեր ջան։ Ու մենք հրճակում ենք մեր ազգի մեջ, մեր երկրի մեջ քո երկնքի կատարյալ խաղաղությունը Տեր իմ Աստված, որ վեր ամեն մտքից ու սրտից թող տիրի ու թագավորի մեր ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ Տեր ջան, Հիսուս Քրիստոսի անունով Տեր ջան։ Հալելույա։ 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 Փառք մեր ամենակարող Տիրոջը։ Հալելույա։ Դուք կարող եք նստել Տիրոջ խաղաղության մեջ։ Մեր Աստված օրհնության Աստված է։ Դու հավատում ես դրան։ Դե բարձր ասա, մեր Աստված օրհնության Աստված է։ Ամեն, եկեք բացենք Ղուկաս ավետարան 5-րդ գլուխ։ Մեզ քաշ ծանոթ մի հատված եմ ուզում կարդամ, առաջի խոսքից։ Եվ եղավ, երբ որ ժողովուրդը նրա վրա կիտվում էր Աստծո խոսքը լսելու, եւ ինքը Գենեսարեթի ծովակի մոտ կանգնած էր։ Խոսքը Հիսուսի մասին է։ Եվ երկու նավ տեսավ, ծովակի մոտ կանգնած, ձկնորսները նրանից դուրս են եկած եւ ուրկաները լվանում էին։ Եվ նա մտավ այն նավերից մեկի մեջ, որ Սիմոնինն էր, եւ խնդրեց նրան նավը ցամաքից մի քիչ ներս տանել։ Նստեց եւ նավից սովորեցնում էր ժողովրդին։ Եկեք վերլուծենք մի փոքր այս պատկերը, որպեսզի մեր համար հասկանալի լինի այդ իրավիճակը։ Հիսուսը սովորացնում էր Աստծո խոսքը ժողովրդին, ու քանի գնում էր քանակը ժողովրդի շատանում էր, որովհետև ասում է նրա վրա կիտվում էր ժողովուրդը Աստծո խոսքը լսելու համար։ Ու ինքը նայեց, երկու նավ տեսավ ու նստեց մեկի մեջ, Տիրոջն էլ խնդրեց, որ մի քիչ հետ տանի ջրի մեջ, որպեսզի ինքը կարողանա բոլորի հետ տեսնելով Աստծո խոսքը խոսա։ Նախ երկու համեմատական եմ ուզում այս խոսքի հետ մենք մեր հետ տանենք։ Առաջի բանը նավակը միջոց էր։ Ամեն, որ Հիսուսը մտավ նավակը ու տեղից էլ ավելի, որպեսզի իր ծառայությունը հաջողված անցկացներ։ Առաջի զուգահեռը էսա, որ այդ նավակը մենք ենք, որ օրերից մի օր մեր Տերը մտավ մեր մեջ բնակվելու ու սկսավ մեր միջոցով խոսալ։ Այս զուգահեռները խնդրում եմ շատ ուշադիր նայենք։ Երկրորդը զուգահեռը, որ դա մեր ունեցվածքն է, ինչը մենք տրամադրում ենք Տիրոջը, որպեսզի Տերը օգտագործի ու հաջողվի։ Շարունակությունը կարդում եմ 4-րդ գլխից, 4-րդ խոսքից։ Եվ երբ որ խոսելուց դադարեց, Սիմոնին ասեց. կներեք մի բան էլ ասեմ։ Ուրեմն ձկնորսները ամբողջ գիշերը աշխատել էին, ոչ մի բան չեն վաստակե, իրանց որսը չէր ստացվել, ու իրանք լվանում էին իրանց ուրկանները, այսինքն հավաքում էին արդեն, որ տուն գնային, բայց քանի որ Տերը այնտեղ խոսում էր, իրանք էլ տրամադրել էին իրանց ունեցածը Տիրոջը, համ լսում էին ինչ էր խոսում, համ հավաքում էին։ Եվ երբ որ խոսելուց դադարեց, Սիմոնին ասեց. նավը դեպի խորը տար եւ ձեր ուրկանները գցեցեք որսի։ Գիտես, մեր Տերը շնորհակալ Տեր է ու օրհնության Տեր է։ Զուգահեռները հիշում ենք։ Երբ որ Աստված օգտագործում է մեզ կամ մեր ունեցվածքը ու վերջացնում է իր գործը, հաջորդ բանը ինքը գործողություն ունի մեր հետ անելու։ Խնդրում եմ ճիշտ հասկացեք, ես չեմ ասում մեր ունեցվածքը տանք, որպեսզի տենանք Տերն ինչա տալի։ Ոչ, մենք տալիս ենք Տիրոջը սրտանց ու սիրով, բայց Աստված էլ իր անելիքն է անում։ Եվ Սիմոնը պատասխանեց եւ ասեց նրան. «Վարդապետ, բոլոր գիշերը աշխատեցինք եւ ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքի համար ուրկանը կգցեմ»։ Խնդրում եմ շատ ուշադիր լինենք այս հատվածին, որովհետեւ իրանք պրոֆեսիոնալ, ոնց որ այս ցուցակը կար պրոֆեսիոնալիզմի, չէ՞, իրանք պրոֆեսիոնալ ձուկ բռնող էին։ Իրանք այդ գործի մասնագետն էին ու իրանք ամբողջ գիշերը աշխատել էին ու ոչինչ չէին բռնել։ Բայց քանի որ այդ իրանք
լվանալու, հավաքելու այդ process-ին զուգահեռ իրանք լսում էին Տիրոջը։ Ինչ ասում, ասում է, մենք աշխատեցինք, ոչ մի բան չունեցանք, բայց քո խոսքի համար, այսինքն այդ խոսքի կարևորությունը ու արժեքը արդեն Սիմոնը հասկացել էր։ Ու ասում է, քո խոսքի համար, հասկանում ես, այդ մարդը մի հատ գործողություն է անում, որ ինքը բոլորին կարարապացուցել, որ տենց բան չի կարա լինի։ Բայց Աստծո խոսքի հիման վրա ինքը համաձայնում է այդ գործողությունը անի։ Եվ երբ որ այս արեցին, ձկների մի մեծ բազմություն ներս փակեցին եւ նրանց ուրկանը պատռվում էր եւ նշան էին անում մյուս նավի մեջ լինող ընկերներին, որ գան իրենց օգնեն։ Եվ նրանք եկան եւ երկու նավը լցրեցին, միջև որ թաղվում էին։ Սիրելիս, ես ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Երբ որ դու Աստծուն ընդունում ես քո սրտի մեջ, ու դու ապրում ես Աստծո հետ ու Աստծո ասածով, չի կարա քո կյանքը նույն ձև մնա։ Դա բացառված է։ Երբ որ դու քո տան դռները բացում ես, որպեսզի Աստված այնտեղ խմբակ անցկացնի, չի կարա քո տունը մնա նույն ձև, ոնց այդ միջև այդ պահն էր դուռը բացելու։ Երբ որ դու քո ունեցվածքը տալիս ես Տիրոջը, որ Տերը օգտվի դրանից, չի կարա դա մնա նույն ձևի։ Երբ որ դու քո ֆինանսները դնում ես Տիրոջ գործի համար, չի կարա քո ֆինանսական բնագավառը մնա նույնը։ Աստված առատության Աստված է։ Գիտես, եթե Սիմոնը չքշեր իր նավը չգնար այդ գործողությունը անելու, իր այդ հրաշքը չէր կարա լիներ։ Կապ չունի մեր միտքը, իմաստությունը, խելքը ինչքան է հասկանում, բայց եթե Աստված մեզ մի բան է ասում անելու, Աստված գիտի ինչի համար ասում։ Գիտես, ինքը շատ պարզ խոսք է, որը անմիջական կապ ունի քո սրտի ու Աստծո հետ ունեցած հարաբերության հետ։ Խնդրում եմ, մի փոքր աղոթքի ժամանակ կվերցնենք։ Տես ինչ է Տերը ասում քեզ։ Մի արա ոգևորվածությունից ելնելով, մի արա քո ունեցածից ելնելով, տես Տերը ինչ է ուզում քեզանից, բայց մի բանում վստահ եղի, որ ինչ որ քեզ Տերը ասի, տուր էտի, որ ես օգտագործեմ, վստահ եղի, որ Աստված առատության Աստված է։ Դա հնարավորություն է ուղղակի, որ դու տալիս ես Տիրոջ ձեռքերի մեջ։ Ես չեմ դադարի ասելուց, չեմ էլ դադարելու։ 21 տարի է, որ ես եկեղեցում եմ։ Գիտես, դա է վկայությունը, որ ես 21 տարի տալիս եմ, բայց 21 տարի ավելանում է իմ եղածը։ Դա Աստծո խոսքի ճշմարտությունն է։ Եկեք վերցնենք մեր զոհերը մեր ձեռքերի մեջ ու աղոթ կանենք։ Հալելույա։ Սիրելի Հայր, քո խոսքը բացարձակ ճշմարտություն է։ Ու մենք հավատում ենք քո խոսքի ճշմարտությանը, Տեր իմ Աստված։ Մենք խնդրում ենք, թանկագին Հայր, խոսա մեր ամեն մեկի սրտի հետ։ Մենք ուզում ենք, որ քեզ հնազանդ լինենք ու քեզ հաճեսնենք։ Ու վստահ եմ, որ դու ուզում ես, որ քո ամեն զավակը հաջողված լինի, Տեր իմ Աստված։ Խնդրում ենք, խոսա ամեն մեկի սրտի հետ։ Ու ասա, ինչով ես ուզում, որ մենք քեզ ծառայենք։ Մեր ամեն զոհերն ու տասանորդները մենք այսօր բերում ենք քո առաջ, որպես շնորհակալություն, մեր սրտի գոհություն,
որպես նախորդ ցանված սերմերի արդյունքից առանձնացված տասանորդ ու նորից գոհանում ենք քեզանից, որ դու քո խոսքի միջոցով տվել ես մեզ բանալիներ, հաջողվելու, բարգավաճելու։ Խնդրում ենք տուր մեզ էլ ավելի խոնար սիրտ, լսող, ականջ, քայլող ոտքեր, որպեսզի մենք ամեն օրվա մեջ մեր ապրած քեզ համար որպես նավ լինենք, Տեր իմ Աստված։ Պատրաստի անոթ, որը դու կօգտագործես քո փառքի համար, քո ավետարանի համար։ Հիսուս Քրիստոսի թանկ ու զորավոր անունով քեզ ասում ենք փառք, պատիվ, գոհություն ու մեծարանք։ Հալելույա քեզ Տեր ջան։ Հալելույա։ Ցանի ուրախությամբ ու երբեք մի երկմտի։ Տերը հավատարիմ է։ Ամեն։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ բանկի հաշվեհամարին, նշելով ստացող, կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։ Հալելույա, սիրելի եկեղեցի, մենք կշարունակենք երկրպագել Տիրոջը։ Գիտես խոսքը ասում ենք, այսօր մոտեցել ենք Սիոն սարին, կենթանի Աստծո քաղաքին, երկնային Երուսաղեմին և հրեշտակների բազմությանը։ Ես ուզում եմ, որ մենք այսօր գիտակցենք, որ սա մեր այն վայրն է, որի մենք պատկանում ենք։ Եվ մենք այստեղ եք մի բանի համար, որ տեսնենք Տիրոջ ու նրա փառքը։ Հրեշտակները նրանք անդադար տեսնում են։ Եվ գիտես ինչու, որովհետև նրանք երգում են, գովաբանում են, Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես, ու նրանք տեսնում են։ Ու ես հավատում եմ, երբ մենք սկսում ենք երկրպագել Տիրոջը։ Հալելույա։ Եվ մեր հայացքը Տիրոջ վրա է, մենք կտեսնենք Տիրոջը։ Մենք այսօր կհանդիպենք այստեղ մեր Տիրոջ ներկայությունը ու փառքը։ Շնորհակալ ենք Հիսուս, որ այսօր մենք մոտեցել ենք քեզ Հիսուս։ Բյուրբյուրավոր հրեշտակներին, որ երգում ենք քեզ Սուրբ ես։ Երկնային քաղաքին, որտեղ քո գահն է մեր արքան։ Հալելույա, հալելույա, հունանալա մասենե, մենք ուզում ենք տեսնել քո երեսը, ինչպես որ տեսնում են երկնքում, բյուրբյուրավոր հրեշտակները և երեցները, և սերոբենները և քերոբենները, հայտնի քեզ, հայտնի քեզ, հայտնի քեզ, հայտնի քեզ, արժանի է գարն Աստծո, Սուրբ է, Սուրբ է նա, մենք երգում ենք քեզ Հիսուս, մենք երգում ենք քեզ մի նոր երգ, ողորմած Աստված արժանի է, արժանի է գարն Աստծո, Սուրբ է, Սուրբ է նա, երգում ենք քեզ, մենք երգում ենք քեզ մի նոր երգ, ողորմած Աստված, դու Սուրբ ես Տեր, Սուրբ է, Սուրբ է, Սուրբ է, ամենակալ Աստված մեր, ով հայ գալարիս է նա, գոչում են քեզ ազգերը, հարքարքաների, ամեն ես իմ կյանքի, պատվում են քեզ մեծարում,
Gochum en kes askera arkanerine Amen singen ki patvume kes metaruma Kes metarume Nagi Hashem Surbe, amen akal asfasve, ovkayev kagarisena. Gochum en kes askera, harkar kaverim, amen singen ki patvume kes metzarum surbe, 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 surbe. Amen akal asfasve, ovkayev kagarisena. Gochum en kes askera, arkanerim. Amen, amen, patvume kes metzarum. Hallelujah, scancherie kanunu terisis. Scancherie kanuna hianumen kezano. Jesus anuna ko zorutianach piure. Deshinchumen kezano Scancheliete Scanchelie Kohanunamen Hianumen kezano Jesus anunako Zorutianach piure Deshinchumen Surbe, surbe, amen akal asfasve, ovkayev kagarisena. Gochum en kes askerete, gochum en kes askera, harkar kaverim, amen singen ki patvume kes metzarum. Surbe, surbe, surbe. Ovkayev kagarisena. Gochum en kes askera, arkar kaverim. Amen singen ki patvume kes metzarum. Kes metzarum ekmekter, kes metzarum Hallelujah, Jesus. Hallelujah, Jesus. Մենք հավատում ենք Տեր, որ քո հրեշտակների այս վայրում են Տեր։ Մենք հավատում ենք, որ քո փառքը հիմա հայտնված այս վայրում։ Hallelujah. Hallelujah, Jesus.
Հայտնիր քո ներկայությունը այս վայրում, Հիսուս։ Թող որ մարդիկ վերապրեն քո ներկայությունը, թող որ մենք լսենք այդ սքանչելի երեշտակների երգը եւ միանանք այդ երկրպագությանը։ Քո փառքի ներկայությունն է գերազանց շնորհով տիրում, եւ ես զգում եմ քո մեծ փառքը, որ շարժվում է այս վայրում, քո գահի առջև կանգնած է, քո անունն է մեծարում, եւ ես զգում եմ զորությունը, որ շարժվում է այս վայրում։ Քո փառքի ներկայությունն է գերազանց շնորհով տիրում, եւ ես զգում եմ քո մեծ փառքը, որ շարժվում է այս վայրում, հրեշտակներով շրջապատված են, որ քո փառքն են հռչակում, բազմության հետ երկնային է, քեզ օրհնում են եւ երգում։ Որ շարժվում է այս վայրում, հրեշտակներով շրջապատված են, որ քո փառքն է հռչակում, բազմության հետ երկնային է, քեզ օրհնում եմ եւ բարձրացրու քո երգը նրան, սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես, ողջ երկինքը երգում է քեզ, սուրբ ես, սուրբ ես, սուրբ
Ռեշտակներով շրջապատված ենք թեժ, որ քո փառքն է մեծարում, մենք միանում ենք երկնային ներքին, քո մեծարանքն ենք բարձրացնում, սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես, Ամեն, ամեն, հալելույա։ Երկրպագում ենք Հալելույա։ Այո, մենք մեծարում ենք քեզ։ Մենք մեծարում ենք քեզ։ Մենք քեզ մեծարում ենք։ Մենք քեզ մեծարում։ Թող ձեր հայացքը հիմա ուղված լինի Տիրոջ վրա։ Փակեք ձեր աչքերը, նայեք Տիրոջը։ Հալելույա։ Հալելույա, մենք պատվում ենք քեզ։ Մենք պատվում ենք քեզ, Տեր Հիսուս։ Մենք պատվում ենք քեզ։ Մենք պատվում ենք քեզ։ Շնորհակալ եմ քո ներկայության համար, Տեր։ Բացիր մեր սրտի աչքերը, որ մենք տեսնենք քո փառքը։ Բացիր մեր սրտի աչքերը, Տեր, որ մենք տեսնենք քո փառքը, Տեր, որ մենք տեսնենք քո փառքը, որ մենք տեսնենք քո փառքը, Տեր։ Օ, մենք շնորհակալ ենք քեզանից, որ դու սիրում ես քո ժողովուրդը, Տեր, որ դու այստեղ ես, որպեսզի դիպչես, որպեսզի բժշկես, ազատագրես, զորացնես, նորոգես, բարձրացնես, Տեր։ Քո ներկայության մեջ կա ուրախությունների լիություն, քո ներկայության մեջ կա զորություն բժշկելու եւ ազատագրելու համար, Տեր, ու մենք շնորհակալ ենք քեզանից, մենք շնորհակալ ենք դրա համար, Տեր, փառք լինի քեզ դրա համար, փառք լինի, մեծարանք, հալելույա, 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 փառք լինի քեզ, փառք լինի քեզ,
տեսնենք, որ դու այստեղ ես, որ նշտակների բազմություն այստեղ է, որ երկում ենք ես, մեծարում ենք ես, ով բացի մեր աչքերը սրտի դեր, որ տեսնենք, որ միանա, փառք ես, փառք ես, փառք ես, փառք ես, փառք ես, Հիսուս, փառք ես, փառք ես, Ամբողջ բարգը քոնն է Տեր, ամբողջ բարգը քոնն է, մեծ արանքը, օրհնությունը, պատիվը քոնն է։ Փառք լինի քեզ, փառք լինի քեզ, փառք լինի քեզ, հալելույա, հալելույա։ Մենք շնորհակալ ենք քո նուրբ ներկայության համար այստեղ, ու մենք շնորհակալ ենք, որ դու դիպչում ես մեր սրտերին Տեր, մենք շնորհակալ ենք, որ դու բացում ես մեր սրտի աչքերը, որ մենք կարողանանք տեսնել քո գեղեցկությունը, քո փառքի ջոխությունը Տեր, որ մենք վերապրենք քո ներկայությունը, շնորհակալ ենք քո ներկայությունը մեզ գերում է Տեր, քո ներկայությունը մեզ քաշում է քո սրահները, ու մենք շնորհակալ ենք, մենք օրհնում ենք եւ մեծարում ենք քեզ Տեր, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, հալելույա, հալելույա, օլա ռաբասելը ռեբեդո ռոբոդիա, օլա բաբա ռաբասիա, օլա ռաբասի ռաբաջի ռաբադիա, օլա ռաբասա ռաբաջի լա ռաբադիա, օլա բաբա ռաբասիա, օլա ռաբասի լա ռաբադիա, օլա ռաբաբա ռաբասիա, հալելույա, հալելույա, օլա բրադա ռաբասա ռաբադիա, օլա բաբա ռաբասիա, հալելույա, հալելույա։ Եկեք երգենք մենք իրան, եկեք մենք իրան երգենք, որ կյանքի ջրերը հոսեն, ջրերը, կոլա ռաբասի ռամանիա, օլա ռաբադի, ռաբասա ռաբա, օլա ռաբադի, ռաբասա ռաբա, օլա բաբադի, ռաբասա ռաբադա ռաբա, հալելույա, հալելույա, Տեր դիպչիր, թող բացվեն Տեր իմ Աստված, աղբյուրները քո կյանքի Հիսուսի անունով, թող բացվեն, հալելույա, հալելույա, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք քեզանից իմ Աստված, շնորհակալ ենք, օլա ռաբասի դարամանի, օլա բաբա ռաբասա ռամադի կետերեբետիա, քուլա ռաբասի ռամանի, ռաբասի ռամանի ռաբասիա, օլա բաբա ռաբասի, քիլա բաբա ռաբասա, օլա բրադա ռաբասի, օլա բաբա մենք սիրում ենք քեզ, մենք սիրում ենք քեզ Տեր, մենք սիրում ենք քեզ, օրաբասի ռիբադա ռաբասիա, օրաբաբա, օրաբասարամանիա, օրաբաբա, դուրաբադերեմեսիա, օլա ռաբասարաբադիա, հալելույա, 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 օլա ռաբասիդրա ռաբարաբա ռաբասարաբադիա, օրաբաբա, օրաբադադադա, օրաբաբա, օրաբասիա, փառք լինի քեզ, հալելույա, օլա ռաբասարիա, դուրաբաշիա, հալելույա, հալելույա, դիպչիր ամեն մեկին Տեր, օլա ռաբասի կարամադիա, գոլա ռաբադիա, ելա ռաբասարաբադիա, սոլա բաբաբա, երաբասարաբադիա, Hallelujah. Oh, Rabasida da da do, Rabababa. Oh, Rabasarabadia. Hallelujah. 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 Te şnorakale. Hallelujah. Parklini kes. Oh, Rabasi karamati kerebe serebedia. Oh, Rabababa Rabasara. Oh, Rabababa do. Yeah,
զորացնում ես Տեր, որ զորացնում ես հենց հիմա Տեր, որ դու նորոգում ես Տեր, որ տխրությունը գնում է իմ Աստված, որ քո ուրախությունն է լցնում մարդկանց սրտերը, փառք լինի քեզ, որ քո ներկայության մեջ ամեն մեկը ապահով եւ խաղաղ է։ Շնորհակալ ենք Տեր, շնորհակալ եմ, որ մեր սրտերը բժշկվում են քո ներկայության մեջ, որ մեր մտքերը լուսավորվում են քո ներկայության մեջ, որ ոտքերը ձեռքերը զորանում են Տեր, փառք լինի քեզ, հալելույա, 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 հալելույա։ Այսօր ես ուզում եմ խոսել մի թեմայի մասին, որը ես հավատում եմ այսօր շատ կարևոր է մեր յուրաքանչյուրի համար, որը մեզ կզորացնի ու կբարձրացնի։ Ամեն։ Ուզում եմ խոսել հավատարմության մասին։ Գիտեք, ամեն մեկը հավատարմությունը ընդունում է տարբեր ձևով։ Բայց այսօր մենք կտեսնենք ինչ է ասում Աստվածաշունչը հավատարմության մասին։ Հավատարմությունը դա մի հիասքանչ արժեք է, ճիշտ է։ Օրինակ, ամեն մի ընտանիքը ինքը երազում է, որ ընտանիքում բոլոր անդամները մեկը մյուսի հանդեպ լինեն հավատարիմ։ Ամեն։ Մենք նաև նույնպես երազում ենք, որ մեր կառավարությունը հավատարիմ կլինի մեր երկրին։ Որովհետև ինչու, երբ կա հավատարմություն, նշանակում է կա հոգատարություն, կա կայունություն եւ կա ապահովություն եւ կա օրհնություն։ Ամեն։ Հիմա առաջինը կկարդամ Հայտնության գրքից մի համար, դա 2-րդ գլխից 10-րդ համարն է։ Եվ այս խոսքը Հիսուսը ուղղում է Սմիրնայի եկեղեցուն։ Տեսեք ինչ է ասում։ Բնավ մի վախենար այն բաներիցը, որ կրելու ես։ Ահա բանսարկուն ձեզանից բանտի մեջը գցելու, որ փորձվիկ եւ նեղություն կունենաք 10 օր։ Հավատարիմ եղիր մինչև իմ մահ եւ կյանքի պսակը կտամ քեզ։ Մենք տեսնում ենք, որ մի դժվար իրավիճակ է այդ եկեղեցում եւ մեր Տեր Հիսուսը հորդորում է, որ այդ դժվարությունը, այդ նեղությունը հավիտյան չէ, ընդամենը 10 օր է, ու ես ուզում եմ ասել, որ այն դժվարությունները, որի միջով այսօր հայ ազգը անցնում է, հայ ժողովուրդը, դա հավիտենական չի։ Ամեն 10 օրը դա կարող է ավելի ոչ թե ուղղակի հենց 10 օր լինի, մի քիչ ավելի երկար լինի, բայց մենք չգիտենք, մի բանը ճշմարտություն է, որ շատ արագ ձևով նա կվերջանա, դա հավիտյան չէ, բայց երբ կա նեղություն, ինչ պետք է անեն քրիստոնյաները, խոսքը այդպես ասում, լինեն հավատարիմ ու լինեն հավատարիմ մինչև վերջ, մինչև մահ։ Ինչու, որովհետև Աստված ասում է, ով որ հավատարիմ լինի մինչև վերջ, նա կստանա կյանքի պսակը։ Ամեն, Աստված մեզ համար պատրաստել է կյանքի պսակ։ Ու գիտեք, մեր յուրաքանչյուր կյանքի ոլորտում, յուրաքանչյուրս մեր անձնական կյանքի իրավիճակներում մենք ունենք այնպիսի բնագավառներ, որտեղ մենք կարող ենք ունենալ հաղթանակ, երբ մենք լինենք հավատարիմ։ Ամեն։ Ու ես ասեմ ձեզ, որ հավատարմությունը Աստված շատ բարձր է գնահատում։ Հավատարմությունը մարդը շատ բարձր է գնահատում։ Հավատարմությունը բարձր գնահատվում է ընկերության մեջ, ամուսնության մեջ, եկեղեցու անդամների մեջ, ամեն տեսակի փոխհարաբերության մեջ, պետական մակարդակով։ Հավատարմությունը դա մի մեծ թանկարժեք պարգև է, որը Աստծուց է գալիս, ու Աստված սովորեցնում է ինչպես մենք լինենք հավատարիմ։ Ամեն։ Եվ ամբողջը Սուրբ Գիրքը շեշտը դնում է դրա վրա։ Ու երբ մենք խոսենք հավատարմության մասին, ինչ մենք կարող ենք պատկերացնել։ Ինչ է հավատարմությունը։ Ուրեմն հավատարմությունը դա ես կարող եմ ուղղակի պարզ այսպես բնորոշ տալ, դա կայունություն է, դա հաստատություն է ճիշտ սկզբունքներին, դա հաստատ Աստծո ճշմարտությանը ետևելն է, այս հաստատուն ետևելն է Աստծո ճշմարտությանը, դա ետևելն է նաև այն պարտականություններին, որը դու ունես, քո ընտանիքի հանդեպ, քո եկեղեցու հանդեպ, այս պետության հանդեպ, հավատարմությունը դա է նշանակում, հավատարմությունը նշանակում է հաստատուն կատարել պարտքը, օրինակ բոլոր երիտասարդ տղաները, որ բանակ են գնում, իրանք 2 տարի հավատարիմ իրանց պարտքը տալիս են այդ ծառայությանը, նույնպես
անփոփոխ ձևով կատարել քո պարտականությունները եւ քո աշխատանքը, դա հավատարմություն է։ Հավատարմություն նույնպես նշանակում է, որ քո վերադասին, որտեղ էլ որ դու լինես, կատարել իր բոլոր պատվերները, պատվիրանքները, հանձնարարությունները, կատարել դա։ Լինել հավատարիմ խոսքին, լինել հավատարիմ ամուսնության մեջ, լինել արդար եւ արժանի վստահությանը։ Գիտեք, նույնպես հավատարմությունը մենք կարող ենք այսպես բացատրել, նշանակում է ամուր լինել եւ չհանձնվել։ Դա նշանակում է հավատարմություն, որովհետև հավատարմությունը ինքը երբեք չի լինում կեսով չափ։ Հավատարմությունը ինքը ամբողջական է լինում։ Մենք մի բան ենք տեսնում, որ Հիսուսը ինքը այս եկեղեցուն, Սմիրնայի եկեղեցուն ասում է. հավատարիմ եղիր մինչև իմա, այսինքն հավատարիմ եղիր մինչև վերջ եւ կստանաս կյանքի պսակը։ Ու գիտեք ինչ, երբեմն այդպիսի դեպքեր են լինում, որ երբ մենք դժվարության, նեղության ենք հանդիպում, այսպիսի մտքեր են գալիս, որ միգուցե փոխեմ իմ ճանապարհը, միգուցե փոխեմ իմ սկզբունքները, միգուցե իմ սովորությունները փոխեմ, իմ շրջապատը փոխեմ, միգուցե դադարեմ գնալ եկեղեցի, որովհետեւ շատ հալածում են եկեղեցու, եթե օրինակ երիտասարդ տղաները իմանան, որ ես այցելում եմ եկեղեցի, կարող է իրանք հավանություն չտան ու ես երբեք չամուսնանամ եւ այլն։ Մեկը կարող է մտածի, կարող է երբ իմանան, որ ես հավատացյալ եմ ու կյանքի խոսք եկեղեցի եմ այցելում, ինձ աշխատանքի չընդունեն։ Տարբեր այսպիսի փորձություններ կարող են լինել ու դու կլինես հավատարիմ թե ոչ, դու ես որոշում։ Դու ես որոշում, որտեղ հավատարմությունը դա որոշման հարց է։ Մարդը չի ծնվում հավատարմության այդ DNT-ով։ Մարդը սովորում է լինել հավատարիմ։ Ու եկեղեցին դա մի տեղ է, որտեղ մենք սովորում ենք լինել հավատարիմ։ Առաջինը Աստծուն լինել հավատարիմ, որովհետև Աստված ինքը մեզ հավատարիմ է։ Իր խոստմունքների մեջ նա հավատարիմ ու մենք հաստատ գիտենք, որ այն բոլոր խոստմունքները, որ Աստված մեզ տալիս է, այն բոլոր պատվերները դա այո եւ ամեն են Հիսուս Քրիստոսում մեզ համար ամեն ու երբ Աստված մի բան խոստանում է քեզ, նա երբեք չի փոշմանում, նա չի դադարում դա շարունակել անել անկախ հանգամանքներից եւ իրավիճակներից, նա հավատարիմ է ու նա ուզում է Աստծո անուններից մեկը հավատարիմ Աստված է ու մենք շատ Փառաբանության երգեր ունենք, որ մենք ասում ենք, երգում ենք դու հավատարիմ ես, քո անունը հավատարիմ է, դու հիասքանչ ես։ Ու ես ասեմ ձեզ, հավատարմությունը այսօր աշխարհում մեծ դեֆիցիտ է։ Մեծ դեֆիցիտ է եւ ով կարող է բերել ու սովորեցնել այս աշխարհի մարդկանց հավատարմությանը։ Իհարկե, նրանք ովքեր ճանաչում են Աստծուն, որովհետեւ նրանք այսպես բացարձակ հավատարմության օրինակ են։ Ամեն Հիմա եկեք մի տեղ էլ նայենք Մատթեոս ավետարանի 24-րդ գլուխը, 24-րդ գլխից մի հատված կարդանք 45 համարից։ Ուրեմն ով է այն հավատարիմ եւ իմաստուն ծառան, որին Տերը նրան իր ծառաների վրա դրավ եւ որ նրանց կերակուրը տա ժամանակին։ Երանի այն ծառային, որ նրա Տերը, երբ որ գա, նրան այնպես անելիս գտնե։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ նրան իր ամեն ունեցածների վրա կդնե։ Բայց եթե այն չար ծառան իր սրտում ասե, իմ Տերը գալը ուշացնում է եւ սկսե իր ծառայակիցներին ծեծել եւ արբեցողների հետ ուտել եւ խմել, այն ծառայի տերը մի օր կգա, որ նա չի սպասում եւ մի ժամ որ չգիտի եւ նրան միջիցը կկտրե, ճիշտ եմ կարդում։ Եվ նրա բաժինը կեղծավորների հետ կգցե, այնտեղ կլինի լացը եւ ատամների կրճտելը։ Աստվածաշնչի տառերը մանր են ու ես զգում եմ, որ ես այսպես ակնոցի կարիք ունեմ, բայց ես համառորեն չեմ հագնում ակնոց, որովհետեւ ուզում եմ առանց ակնոցի շարունակեմ կարդալ խոսքը։ Ամեն դրա համար մեկ մի քիչ դժվար է լինում կարդալը։
Հիմա մենք կարդացինք այս փոքրիկ պատմությունը ու ուշադրություն դարձրեք, որ մեր Տեր Հիսուսը երբ պատմում է Արակը, նա միշտ Արակի միջոցով ուզում է ինչ-որ մի ճշմարտություն բացահայտել, մի ճշմարտություն։ Ու տեսեք շեշտը դնում է հավատարիմ ծառայի ու խելացի ծառայի վրա։ Ամեն, այսինքն ով է այդ հավատարիմ ծառան, ում ինչ որ մի աշխատանք, ինչ որ մի գործ հանձնարարվել է, որ նա պիտի անի ու Տերը չի ասել երբ անա գալու։ Տեսեք, Տիրոջ գալը անորոշ է, բայց այստեղ ինչու է անորոշ, որովհետև այստեղ Տերը սպասում է ինչպիսի վերաբերմունք կցուցաբերի այս ծառան Տիրոջ ասածին, ինչպիսի վերաբերմունք, այդ կմոռանա այդ ասածը, կշարունակի կատարել, հավատարիմ լինելով իր Տիրոջը, թե ինքը կասի դե Տերը երբ կգա, այն ժամանակ մի բան կանենք, չգիտենք, հիմա մեր կյանքը մենք ապրենք, այնպես ինչպես որ մենք ենք ուզում, ու մենք հասկանում ենք, որ այսօր մենք կարող ենք այսպես հասկանալ այս Արակը, որ մեր Տեր Հիսուսը նա մեզ հանձնարարություն է տվել, նա մեզ պատվերներ է տվել, որպեսզի մենք իր արքայությունը տարածենք այսօր, որ մենք լինենք Հիսուսի վկաները, որ մենք ապրենք նրա խոսքի համաձայն եւ մենք իր գործը անենք, ու տեսեք ինչպես է մարդը վերաբերվում Աստծո ասածին, Տիրոջ ասածին կախված է, նա հավատարիմ է թե ոչ, հավատարիմ կլինի թե ոչ կախված է նրանից, որոշում ինքը ընդունել է հավատարիմ լինել մինչև վերջ, թե ոչ։ Ասեմ, որ քո հավատարմությունը ինքը փորձվում է, որտեղ քո հավատարմությունը երևում է ոչ թե այն ժամանակ, երբ ամեն ինչը լավ է, ամեն ինչը, հավատարմությունը երևում է այն ժամանակ, երբ կան նեղություններ, երբ կա հալածանք, երբ կա դժվարություն, երբ կան մարդիկ, ովքեր քեզ ծաղրում են, որ դու քրիստոնյա ես, պատկերացնում ես, ու Աստված նայում է, ինչպես ես դու վերաբերվում քո հավատքին, ինչպես ես դու վերաբերվում այն խոսքի հետ, որ Տերը քեզ տվել է, ինչպես ես դու վերաբերվում այն ծառայության հետ, որ Տերը քեզ տվել է, ոնց ես դու վարվում, դու շարունակում ես դա անել, թե ինչ որ բաներ դու մտածում ես, որ դու կանես այնպես, ինչպես որ քեզ հարմար է։ Գիտեք, հավատարմության համար այնքան կարևոր է, որ մենք իրականում հնազանդ սիրտ ունենանք, որտեղ ես մտածում եմ առանց հնազանդությանը շատ դժվար է լինել հավատարիմ։ Ամեն, ու Աստծո խոսքը մեզ այդպես ասում, որ հավատարիմ մարդու օրհնությունները շատ են։ Ու եթե մենք կարդանք բոլոր տեղերը, որտեղ խոսում է հավատարմության մասին, Աստված խոսում է վարձքի մասին։ Եղիր հավատարիմ մինչև մահը եւ կստանաս կյանքի պսակը։ Հավատարիմ մարդու օրհնությունները շատ են, ամեն, գիտես, որպեսզի դու լինես հավատարիմ, քեզ իհարկե հավատք է պետք, որտեղ հավատարմություն բառը ինքը նաև հուներենից ինքը թարգմանում է այսպես լցված հավատքով լցված լինել։ Եվ հայերենում եւ ռուսերեն տարբերակներում մի արմատ է հավատարիմ եւ հավատք։ Վերից ի վերը, նույն արմատն է, այսինքն մեկը մյուսից կախված է, ու մենք կարող ենք այսպես մտածել, որ այն մարդը կարող է լինել հավատարիմ, ով որ հավատքով լցված է, ու մենք մի բան գիտենք, որ հավատքն էլ ինքը իհարկե Աստծո խոսքից է գալիս, Աստծո խոստմունքներից է գալիս, ու ինչքանով դու վստահ ես Աստծո խոստմունքների հանդեպ, այնքանով դու հավատարիմ կլինես մինչև վերջ, կամ ինչ որ ճանապարհին դու կարող ես փոխես ճանապարհը։ Իհարկե դա քեզ չի վերաբերում, որտեղ ես հավատում եմ այստեղ այս եկեղեցու բոլոր անդամները այն մարդիկ են, ովքեր հավատքով լցված են, ամեն, բայց գիտեք, այնքան ցավալի է, որ երբ դու սկսում ես քո ճանապարհը Տիրոջ հետ, այնքան մարդիկ են քո շուրջը հավաքված, ու շատերը ուրախ, ոգևորված, իրանք այդ ընթացքի մեջ մտնում են, իրանք ունեն վերապրումներ, իրանք գնում են, իրանք տեսնում են Աստծո հրաշքներ, իրանք ծառայում են, իրանք վերապրում են Աստծո քաղցրությունը, բայց ինչ որ մի հանգամանքի պատճառով, որը գայթակղեցնում է իրենց, հասկանում եք, իրանք այդ ճանապարհից գնում են։ Ու դա շատ ցավալի է, բայց ուզում եմ ոգևորել ձեզ բոլորիդ, որ քո հավատարմությունը երբեք չպիտի կախված լինի մարդուց, որտեղ մարդը ինքը կարող է սխալվի, մարդը կարող է իր հավատքի ընթացքը դադարեցնի եւ վերադառնա իր հին գործերից, բայց դու պետք է միշտ նայես Տեր Հիսուսին, ամեն, ու դրա մասին
մեզ շատ ուժեղ ձևով խոսքը հորդորում է։ Եկեք նայենք Եբրայեցիս 12-րդ գլխին, Եբրայեցիս թուղթը 12-րդ գլուխը։ Տեսեք ինչքան կարևոր խոստմունքներ են այստեղ գրված ամեն հավատացողի համար։ Եբրայեցիս 12-ը հենց առաջի 2-3 համարները։ Ուստի մենք էլ որ վկաների այսքան բազմություն ունենք, մեզ շրջապատված, դեն գցենք ամեն ծանրություն եւ մեզ ձյուրավ պաշարող մեր մեղքը եւ համբերությամբ վազենք մեր առաջին դրված ասպարեզի ընթացքը։ Առաջինը ինչ պետք է անես, քեզ պետք է ամեն մի բեռը, ամեն մի ծանրություն, այսինքն ամեն մի խոչընդոտը, որը քեզ խանգարում է, որ դու Աստծո ետևից գնաս, դու պետք է քեզանից գցես։ Դու դա պիտի անես։ Ամեն մի միտք, ամեն մի հասկացողություն, ամեն մի վերապրում, ամեն մի բան, որը դու տեսնում ես քեզ խանգարում է, որ դու գնաս Աստծո ետևից, դու պետք է որոշում ընդունես, որ դու դա պիտի գցես։ Ամեն եւ համբերությամբ լցված դու պիտի վազես քո առաջ դրված ասպարեզը։ Հաջորդը մտիկ տանք հավատքի զորագլխին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրված ուրախության փոխանակ խաչը հանձնարավ եւ ամոթ արհամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Հետո ինչ պիտի անես, դու պետք է նայես Հիսուսին։ Մտիկ տալ նշանակում է շատ ուշադիր նայել Հիսուսին։ Գիտեք, ինչը դու տեսնում ես քո արջևում դրված, դա էլ կազդի քո կյանքի ընթացքի վրա։ Ինչը որ դու դնում ես քո աչքի առաջ, եթե դու միշտ քո աչքի առաջ Հիսուսին ես դնում, դա քեզ կօգնի, որ ամեն մի դժվարությունը քո ընթացքի մեջ դու հաղթահարես ու գնաս, որովհետև դու միշտ կիմանաս, որ նա քո հավատքի կատարողն է եւ քո հավատքի զորագլուխն է, ղեկավարն է, հեղինակն է։ Ու երրորդը գրված է. ուրեմն մտածեցեք նրա վրա, որ իրան դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց նեղություններիցը, որ դուք ձեր անձերովը չհոգնեք թուլացած։ Որպեսզի մենք չթուլանանք մեր հավատքի ընթացքի մեջ, մեզ պետք է մտածել, մեզ պետք է խորհել, ինչ է տարել մեր Տեր Հիսուսը, որովհետև նա շատ նեղություններ է կրել, նա շատ հալածանքների միջով է գնացել, բայց նա կայուն է մնացել, նա մնացել է հավատարիմ։ Եվ գրված է Փիլիպպեցիս 2-րդ գլխում, որ մեր Տեր Հիսուսը նա խոնարհվեց Տիրոջ առաջ ու իր ընթացքը կյանքի երկրի վրա ապրեց խոնարհ մինչև վերջ։ Մինչև խաչի մահը նա խոնար էր։ Խոնար նշանակում է նա հնազանդ էր հոր ասածներին, հոր կամքին։ Ինչքանով դու այսօր ճանաչում ես հոր կամքը եւ ինչքանով դու կարողանում ես քո դժվարությունների մեջ հնազանդ լինել Տիրոջ ասածներին եւ գնալ քո ընթացքը նայելով Հիսուսին։ Գիտեք, ասեմ ձեզ, մենք ամեն մեկս մեր հավատքի կյանքի ընթացքում ինչ որ դժվարություններ վերապրում ենք։ Ու դա ճշմարտությունն է։ Երբեք չի լինում, որ ամեն ինչը այսպես կատարյալ է։ Ամեն օր դու հաղթանակի մեջ ես։ Ոչ, որովհետև ասեմ ձեզ, թշնամին նա միշտ հակառակվում է, նա միշտ ուզում է խանգարել ու գողանալ մեր հավատքը, որպեսզի մենք չլինենք հավատարիմ մեր Աստծուն, ու մենք չլինենք հավատարիմ այն կոչմանը, որի մեջ Աստված մեզ կանչել է, որ մենք հավատարիմ չլինենք այն ծառայությանը, որին Աստված պատիվ է տվել, որ մենք այդ ծառայության մեջ լինենք։ Ամեն, որ մենք չդառնանք եկեղեցու մի մասնիկ։ Իմացեք, որ դրա ետևում կանգնած է թշնամին, բայց քո որոշումը ետևել Հիսուսին մինչև վերջ, նա կօգնի քեզ։ Ու մի փոքրիկ ուղղակի վկայությունով ես ուզում եմ կիսվել։ Այսպես որ ես մտածում եմ, ինչն է ինձ օգնում, որ ես առաջ գնամ։ Ինչն է, ձեզ հետաքրքիր է։ Աստծո խոսքը այսպես ասում է, որ նայեք ձեր ավակներին եւ իրանց օրինակը սովորեք։ Ու ասեմ ձեզ, որ իրականում դա կարևոր է, որ մենք մեր ավակներին նայենք։ Ես այն երանելի մարդկանցից եմ, որ տեսել եմ շատ զորավոր հավատքի մարդկանց, տարեց մարդկանց, հավատքով լցված, որը մի քանի սիրունդ հավատքի ծառայության մեջ եղել են։ Ու ասեմ ձեզ, դա ինձ համար իրականում երանելություն է, ու այն մարդիկ, ում ես լսել եմ, իրանց խոսքերը այսպես դաջվել են իմ սրտի տախտակների վրա, որովհետև
ու ես սովորել եմ իրանցից ու ամեն իմ կյանքի դժվար պահին այդ խոսքերը միշտ Սուրբ Հոգին կենթանացնում էր իրանց վկայության խոսքերը, ավետարանի խոսքերը միշտ կենթանացնում են այն խոսքերը, որին դու հավատում ես։ Ուրեմն ուզում եմ ուղղակի ասել, որ 84 թվականից ես ապրում եմ Հրազդան քաղաքում։ Ես Հրազդանից չեմ, ես այստեղ չեմ ծնվել, բայց ես դառել եմ հրազդանցի Աստծո կամքով։ Ես երբեք չեմ մտածել, որ ես անգամ Հրազդան քաղաքի մասին տեղյակ չէի, որ այդպիսի քաղաք կա, բայց Աստված այդպես կամեցավ։ Ու 84 թվականից ես ապրում եմ այստեղ եւ 90-ական թվականների սկզբից արդեն ծառայության մեջ է, որ մենք աղոթում ենք ու Աստված այդպես շատ ուժեղ ձևով սկսեց շարժը մարդկանց մեջ։ Ու ասեմ ձեզ, որ Աստված այնպիսի խիզախություն է տվել, որ մենք ամենտեղ որտեղ գնացել ենք դեռ սովետական այդ միության ժամանակ, որ մենք Հիսուսի մասին պատմում ենք ու ասեմ ձեզ, որ իհարկե երբ կոմունիստական մտածելակերպ է, մարդիկ շատ դժվար են հավատում Աստծուն եւ կային հալածանքներ, կային չարախոսություններ, կային ծաղրանքներ եւ այդ ամենը։ Ու գիտեք, երբ ես հետ եմ նայում ու տեսնում, որ ոնց Աստված ինձ օգնեց, որ ես այդ ամեն ինչի միջով անցնեմ, ես մի բան եմ տեսնում, որ Աստված իրականում միշտ մեզ հետ է, նա միշտ մեզ հետ է, նա ամեն նեղության մեջ միշտ մեզ հետ է, նա մենակ մի բան է ուզում, որ դու նայես իրեն ու մտիկ տաս, նայես ու միշտ հիշես, որ նա քեզանից առաջ գնում է, որ նա քեզ հետ է, նա քեզ երբեք չի թողնի, ու երբ դու գիտես, որ Աստված կա, ու դու ունես փոխհարաբերություն Աստծո հետ, ու դու սիրում ես Աստծուն, ասեմ քեզ, շատ հակառակություններ կլինեն, բայց քո որոշումը յետևել Հիսուսին ու իր յետևից գնալ մինչև վերջ, ինքը քեզ կօգնի։ Ասեմ ձեզ, որ ինչու նշեցի, քանի տարի է, որ այստեղ եմ, որովհետև համարյա 37 տարի է, որ ես ապրում եմ Հրազդան քաղաքում։ Պատկերացրեք, քանի քաղաքապետներ են փոխվել, քանի մարզպետներ են փոխվել։ Եղել են քաղաքապետներ, ովքեր շատ ուժեղ սպառնացել են եկեղեցուն, ովքեր ինչ որ որովհետև այն ժամանակ շատ ուժեղ էր այդ բանը մթնոլորտի մեջ։ Պատկերացնում եք, ու ես ասեմ ձեզ, երբ քեզ պաշտոնյա մարդիկ կանչում են ինչ որ այսպես հարցեր լուծելու, ինչ որտեղ այսպես անհանգստություն է գալիս, միգուցե վախել է գալիս, կարող եմ այդպես էլ ասել, որովհետև դա սովորական հանդիպումներ չէին, բայց ես մի բան գիտեի, որ այս աշխարհը կանցնի, բայց նա որ Աստծո կամքը կատարում է, հավիտյան պիտի մնա։ Նրանք ովքեր խոչընդոտել են եկեղեցուն ու հանրակրթական դպրոցին մեր քրիստոնեական, նրանք գնացին, նրանք չկան, բայց եկեղեցին կա, այն եկեղեցին, որը Աստծո Սուրբ Հոգուց ծնվել է, այն եկեղեցին, որի հիմքը, որի արմատը հենց մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, այն եկեղեցին, որը կառուցում է ինքը Հիսուս Քրիստոսը, այդ եկեղեցին կա ու նա միշտ էլ կմնա, դու այդ բանը պետք է հաստատ իմանաս, դրա համար այնքան կարևոր է, որ դու ճանաչես ով է քո Տերը ու դու ճանաչես ինչ է իրենից ներկայացնում եկեղեցին, որ դա ինչ որ մի ժամանակավոր կառույց չէ, դա հավիտենական կառույց է, դա ծնված է Աստծո հոգուց, դա հաստատված է Աստծո հայտնության խոսքի վրա, ու երբ դու ունես այդ հայտնությունը, թե ինչ է Աստծո եկեղեցին, ով է Աստծո եկեղեցին, այդ ժամանակ ինչ նեղություն էլ որ լինի, դու միշտ կնայես Տիրոջը, ով որ եկեղեցու գլուխն է, ով որ եկեղեցու հեղինակն է, ով որ եկեղեցուն պաշտպանում է, ու դու նրա ետևից կգնաս։ Նրանք ովքեր մեզ հակառակվել են, նրանք ովքեր դիմումներ են գրել, կլյահուզաներ են գրել, այսօր այդ մարդիկ այսպես տեսադաշտում չկա, բայց իր եկեղեցին կա։ Ու նրանք, ովքեր Տիրոջ հավատում են, այդ մարդիկ կան, պատկերացնում եք, դրա համար սիրելիներս, հավատարմությունը ինքը գալիս է հենց հավատքի միջոցով, երբ դու ճանաչում ես ով է քո Տերը, երբ դու ունես իր խոստմունքները քո սրտում, երբ դու գիտես, որ ինչ տիպի, ինչ տեսակի է այս աշխարհը, որտեղ որ դու ապրում ես, որտեղ այս աշխարհը ինքը ապականված է, այս աշխարհի միջավայրի մեջ, աշխարհի փիլիսոփայության մեջ, աշխարհի եղածի մեջ ոչ մի լավ բան չկա, դրա համար Հովհաննեսը ինքը ասում է՝ մի սիրեք աշխարհը, մի սիրեք, ու այն ամենը ինչ որ կա այս աշխարհի մեջ, այս աշխարհի
Աչքի ցանկությունը, մարմնի ցանկությունը, կյանքի ամբարտավանությունը մի սիրեք, թույլ մի տվեք, որ աշխարհը խափի ձեզ, հրապուրի ձեզ։ Գիտեք, այն բաները, որը փայլուն են ու այսպես գրավում են աշխարհում, դա չի նշանակում, որ նրանք արժեքավոր են։ Միայն բանը, որը արժեքավոր է, դա որը Աստծո հոգուց է ծնվում, որը Աստծո խոսքի հիման վրա է դրված։ Ամեն դա է հիմնայինը, կայունը, դա երբեք չի փոխվում ու դա հավիտյան կմնա։ Ամեն։ Դրա համար այսօր այնքան կարևոր է, որ ամեն մի քրիստոնյան ինքը գիտակցի ով է նա Հիսուս Քրիստոսն, որ դու Աստծո հոգուց ծնված ես, որ քո անունը գրված է կյանքի գրքում, որ դու Աստծո կենթանի Աստծո կենթանի եկեղեցու անդամ ես, կենթանի քար ես, որի վրա Աստված աշխատում է, որպեսզի դու շինվես ու պատրաստվես վերջնական փրկության համար։ Դու շատ թանկ ես Աստծո համար, դու ինչ որ մի պատահական մեկը չես։ Աստված վաղուց նախատեսել է, որ դու պիտի ծնվես, որ դու պիտի իր հոգուց ծնվես, որ դու պիտի իր եկեղեցու իր մարմնի անդամը լինես։ Նա ձեր յուրաքանչյուրի մեջ, նա մեր յուրաքանչյուրի մեջ դրել է պարգևներ, նա դրել է կոչում։ Մենք մեկը մյուսից տարբերվում ենք, մենք իրար նման չենք ու շատ լավ է, որ կա բազմություն, բազմազանություն, որ կա դա, որ մենք բոլորս տարբեր ենք, բայց միևնույնը մենք մեկ ենք, որովհետև մենք հավաքված ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շուրջը։ Աստծո կամքն է, որ դու քո կոչման մեջ չթուլանաս, որ դու չթուլանաս Աստծո խոստմունքների մեջ, որ դու իմանաս, որ Աստված ունի քեզ համար ապագա, Աստծո ապագան հիասքանչ ապագա է։ Ամեն։ Այսօր Արմեն եղբայրը ասեց 21 տարի Տիրոջ հետ է, ապրում է ու տալիս է ու չի պակասում, այլ ավելանում է, դա շատ ուժեղ վկայություն է։ Ես էլ երկար տարիներ Տիրոջ հետ ապրում եմ ու դուք էլ քանի տարի ապրում եք, հիշեք, որ Աստվածը ձեզ կանչել իր տունը, իր ընտանիքը։ Մենք ինքներս մեզանով չենք, դա Աստծո միտքն է, դա Աստծո սրտի փափագն է, որ մենք իր ընտանիքի մեջ լինենք։ Ու այսօր Աստված մի բան է ուզում, որպեսզի դու հաստատվես նրա մեջ, ինչպես ճյուղը ճշմարիտ որդի վրա, որպեսզի դու պտուղ բերես։ Ամեն։ Եվ քո բոլոր պտուղները Տիրոջը փառավորի, որտեղ մեր յուրաքանչյուրի լավագույն տեղը դա եկեղեցու մեջ է։ Եկեղեցու մեջ է։ Ու ես ուզում եմ, որ թույլ չտաս, խնդրում եմ, որ ոչ մեկին թույլ չտաս, ոչ մեկին, որ քեզ խափի, որ կարելի է պարգևների մեջ, կարելի է պտուղ բերել, կարելի է հաջողակ հաղթող քրիստոնյա լինել եկեղեցուց դուրս։ Հասկանում եք, կան մարդիկ, ովքեր շատ գերբնական ձևով փրկվում են ու այդ տարածքում, որտեղ իրանք ապրում են, եկեղեցի չկա, իրանց համար դա գործում է, բայց այնտեղը, որտեղ կա եկեղեցի, Աստծո կամքն է, դա Աստծո ընտանիքն է, դա Աստծո բանակն է, ու Աստված ուզում է, որ ամեն մեկը այդ ընտանիքում տեղ ունենա եւ այդ ընտանիքում ինքը աճի, ինքը ոչ թե ուղղակի այցելուի դերում լինի, այլ ինքը ընտանիքի անդամի դերում լինի, ամեն, որ ոչ թե մենակ հացը ինքը ստանում է, նաև ինքը հացը բերում է, նաև ինքը մատակարարումը հասցնում է, նաև այդ լուրը նա տանում է եւ ուրիշներին է հասցնում, ամեն։ Սիրելիներս, մենք բոլորս լավ գիտակցում ենք, որ մենք ավելի շատ ենք, քան այնքան, որ այսօր այստեղ հավաքված ենք։ Մենք ավելի շատ ենք իրականում ու այնքան կարևոր է, որ ամեն մեկը, ով որ Տիրոջ հետ ուխտի մեջ է, որ ինքը իրականում պաշտի ու պատվի այն բոլոր Տիրոջ խոսքը, որը վերաբերում է իր կիրակնօրյա ծառայությանը։ Ամեն։ Եկեք շարունակենք խոսենք հավատարմության մասին։ Մի տեղ էլ կկարդամ, ավելի ճիշտ շատ կարճ ձեզ կհիշեցնեմ դա, Մատթեոս ավետարանի 25-րդ գլխում է գրված այդ առակը, որը մեր Տեր Հիսուսը նույնպես մի քանի համար ես կկարդամ, ուրեմն 24-25 համարները։ Գրված այսպես, որովհետև ինչպես մի մարդ, որ օտար երկիր էր գնում, իր ծառաներին կանչեց եւ իր ունեցածը նրանց հանձնեց եւ մեկին 5 անգար տվավ եւ մյուսին 2 եւ մյուսին 1, յուրաքանչյուրին իր կարողության չափ եւ շուտով գնաց։ Աստված, տեսեք, մեկին 5 տվեց, 2 եւ 1, ամեն մեկին իր կարողության չափով։ Աստված մեր յուրաքանչյուրի կարողության չափը գիտի։ Ինչ է դա նշանակում, որ Աստված քեզանից չի սպասում, չի պահանջում այն, ինչ որ դու չես կարող անել։ Ինքը քեզանից պահանջում է այն,
ասում է, որ դու անես այն, ինչ որ դու կարող ես անել, քո ուժերի, քո կարողության համապատասխան։ Դրա համար սիրելիներս, երբ Տիրոջ տունը ծառայության կարիք ունի, այսօր մենք կարդացինք դրա մասին, մենք չպիտի ձեռնապահ լինենք։ Եթե դու քեզ չես տեսնում այդ ծառայությանը, դու քեզ տես մեկ ուրիշ ծառայությանը, որ դու աղոթես, որ Աստված այդ մարդկանց բերի։ Ես հիշում եմ, երբ ես առաջի անգամ լսում եի բարգավաճման մասին խոսքը եւ մասնակցում եմ այդ սեմինարներին, որը վերաբերվում էր գործնական գործարար մարդկանց, ես մի բան հաստատ գիտեի, որ ես կանչված չեմ գործարար մարդ լինելու, բայց ես կանչված եմ շատ գործարար մարդկանց բարձրացնելու։ Ու ես չասեցի, որ դե ես ինձ բիզնեսի մեջ չեմ տեսնում, ով որ սիրում է առևտուր անել, ով որ սիրում է բիզնես անել, թող իրանք գնան դրանով զբաղվեն, ոչ։ Ես մի բան հասկացա, եթե ես այս ընտանիքի անդամն եմ, ուրեմն ես պետք է ինչ-որ մի բան անեմ։ Այո, ես առևտրից հեռու եմ, մարդ կա, որ կանչված է, ու նա այնքան լավ է առևտուր անում, նա ինքն առաջինը հաճույք ստանում եւ ուրիշների համար օրհնություն է։ Իմ կոչումը ուրիշն է, այդպիսի մարդկանց բարձրացնելն է։ Ամեն, եկեք մենք ձեռնապահ չլինենք։ Գիտեք, Աստված ամեն մեկին տվել է այդ քանքարները, այդ պարգևները։ Դրա համար թույլ մի տուր, որ այդ պարգևները մեռնեն քո մեջ, ու մենք մի բան ենք տեսնում, Տերը տվեց ու գնաց։ Ու այս բաները, ծառաները նույնպես իրանք չգիտեն Տերը երբ է վերադառնալու, բայց իրանք մի բան գիտեն, որ քանքարները տվել է աշխատելու համար, որպեսզի Աստծո տան մեջ, այդ Տիրոջ տան մեջ իրանք սկսեն աբարոտ անել, պտտացնել, աշխատացնել։ Ու երբ Տերը վերադարձավ, նա կանչեց իր ծառաներին հաշվետու լինելու համար։ Սիրելիներս, մեզանից ամեն մեկը Տիրոջ առաջ կանգնելու է, մենք բոլորս քրիստոնյաները, մենք մեծ դատաստանին չենք մասնակցելու, բայց մենք մասնակցելու ենք Քրիստոսի դատաստանին։ Ու այն ժամանակ մենք պետք է հաշվետվություն տանք, ինչ ենք մենք արել այն պարգևների հետ, որ Աստված մեզ տվել է։ Եթե դու մտածում ես, դու խուսափում ես, չէ, ես չէ, այն մեկը թողանի, նրա մոտ այդ բանը լավ է ստացվում, կարող է քո մոտ խոսքը քարոզելը այդքան լավ չի ստացվում, բայց ուրիշ գործի մեջ դու վարպետ ես, զարգացիր քո գործի մեջ, հասկանում եք։ Եվ ինչ արեցին այս ծառաները, նա ով որ 5 քանքար ուներ, նա բերեց այդ 5 քանքարը ու 5-ն էլ ավելացրեց ու ասեց. Տեր, այս 5-ը, որ դու ինձ տվեցիր, տալիս եմ քեզ, 5-ն էլ ավելացրել եմ, 100% եկամուտ։ Ու ինչ ասեց Տերը, ասեց ապրես, բարի եւ հավատարիմ ծառա, այս փոքրի մեջ հավատարիմ էր, ավելի մեծ բաների վրա քեզ կդնեմ, ավելի մեծ բաների վրա կդնեմ։ 2 քանքար ունեցող ծառան եկավ, նույնը արեց, ու Տերը իր նույնն ասեց ապրես, բարի եւ հավատարիմ ծառա, փոքրի մեջ հավատարիմ էր, մեծ բաների վրա քեզ կդնեմ։ Եկավ այն մեկը, ով որ ընդամենը 1 քանքար ուներ։ Գիտեք, Աստված, Տերը գիտեր, որ այդ մեկը, այդ ծառան, այդ մեկի կարողությունը ունի, ու ինքը կարող էր 1-2 դարձնել։ Բայց այս ծառան եկավ, բոլորից շատ ինքը խոսեց ու ասեց. Այս մեկը քոնն էր, այս մեկն էլ քեզ վերադարձնում եմ։ Ու ես չեմ աշխատել քո տվածի հետ, որտեվ ես գիտեի դու չար Տեր ես, դու հնձում ես այնտեղ, որտեղ չես ցանել եւ այլն։ Բոլորից շատ նա խոսեց։ Ու ինչ ասեց Տերը, ասեց չար եւ ծույլ ծառա։ Այն պատճառով, որ դու չարեցիր այն, ինչ որ ես քեզ հանձնարարել եմ, նա կանչեց իր մյուս ծառաներին, ասեց գցեք իրան հավիտենական խավարի մեջ։ Ու մի բան էլ է նա ասում, գիտեք, այնքան սթափեցնող է, ասեց այս ծառայից ծույլիկից վերցրեք այդ 1 քանքարը, 1-ը վերցրեք ու տվեք նրան, ով որ 10 ունի։ Թվում է, որ անարդար բան է, 10-ը արդեն ունի, ինչու իրան 1-ն էլ ավելացնել։ Ու Հիսուս ասում է, որովհետև նա, ով որ ունի, նրան կավելանա, բայց ով որ
չունի, այսինքն ով որ չի աշխատում այն պարգևի վրա, այն քանքարի վրա, որ Աստված իրան տվել է, այն գործի վրա, որ Աստված իրան հանձնարարել է, կվերցվի այն, ինչ էլ որ ունի։ Դրա համար ես ուզում եմ հորդորել ձեր բոլորին, դուք ամեն մեկդ կանչված եք Աստծո ընտանիքի մեջ, Աստծո արքայության մեջ, Աստծո այգու մեջ, ու մենք ամեն մեկս ունենք մեր բաժինը պատասխանատվության։ Մենք ամեն մեկս հաստատ ունենք կոչում, սուրբ կոչում։ Հիսուսը մի ուրիշ առակել էր պատմել, որ ասել է շատերն են կանչված, բայց քչերն են ընտրված։ Դու մի մտածի, որ դու ընտրված չես։ Դու Աստված քեզ ընտրել է, դրա համար քեզ փրկել է, դրա համար իր հոգին դրել է քո մեջ։ Հարցը դրանում է դու ինքդ քեզ ընտրված համարում ես, թե չէ։ Որովհետև ով է ընտրված։ Նա ով որ ինքը Տիրոջ ընտրությանը արձագանքում ասում է այո։ Ամեն։ Դրա համար հիմա այս ժամանակն է, որ Տիրոջ եկեղեցին նա պետք է բարձրանա այն գիտակցության մեջ, որ մենք կանչված ենք գործ անելու, մենք կանչված ենք Տիրոջ գործի մեջ հավատարիմ լինելու, ոչ թե ապրելու այնպես, ինչպես որ մեզ ձեռ է տալիս, այլ ապրել այնպես, ինչպես որ լավագույն կյանքն է, որովհետև լավագույնը Քրիստոսի հետ է, լավագույնը Քրիստոսում է, ամեն։ Եթե հիմա ինչ որ մեկը նստած ինքը իր մեջ մտածում է, որ ես կուզենայի Տիրոջ տան մեջ աշխատեի, մենակ ես շատ զբաղված եմ, այստեղ եմ զբաղված, այնտեղ եմ զբաղված։ Գիտեք, այսպիսի մեր հայ ժողովուրդը ասացվածք ունի, ասում է սրտումը տեղ լինի, կճճում էլ յուղ կլինի։ Գիտեք, ես մարդկանց եմ ճանաչում, որ ունեն երեխաներ, ունեն տուն, ունեն գործ, եւ իրանք ամեն ինչը անում են, հասնում են, դրա հետ միասին երջանիկ են ու պտուղներ բերում են։ Էլի գալիս են, էլի նույն կետին, որոշման։ Ինչ ես դու որոշում, որովհետեւ Աստված չի ուզում, որ մենք լինենք անպտուղ։ Նա նախատեսել է մեզ համար, որ մենք լինենք պտղաբեր։ Քո պտղաբերությունը կախված է քո հավատարիմ լինելուց։ Ամեն։ Եթե ինչ որ մեկը ինքը որոշում է իր ընթացքը Հիսուսի հետ խախտել, դու այն մարդն ես, որ պիտի որոշես, որ գնում ես Հիսուսի ետևից մինչև վերջ։ Եթե ինչ որ մեկը, ինչ որ սխալ բաներ է խոսում Տիրոջ եկեղեցու մասին, դու այն մեկն ես, որ պիտի գնաս Տիրոջ ետևից մինչև վերջ։ Երբ ինձ ինչ որ բողոքում են, ինչ որ մարդու թերությունների, մեղքերի կամ չգիտեմ, ինչ որ ավակի բանի մասին, գիտեք, ես ասում եմ, ինձ համար միևնույնն է, որտեվ ոչ մի բան չի կարող ինձ կանգնեցնել գնալ Հիսուսի ետևից, որովհետև մենք կանչված ենք ոչ թե աշխատել կատարյալ մարդկանց հետ, մենք բոլորս ունենք ինչ որտեղ փոփոխության բնագավառներ, ամեն, եկեք մենք անենք այն գործը, ինչի մեջ մենք կանչված ենք ու լինենք հավատարիմ մեր աղոթքի կյանքի մեջ, հավատարիմ մեր ընծաների մեջ, որտև սա շատ կարևոր է, հավատարիմ լինել, հավատարիմ մեր ծառայությունները այցելելու մեջ, հավատարիմ լինենք ու նախաձեռնող լինենք ծառայությունների մեջ։ Դուք մի սպասեք, որ ինչ որ մեկը մոտենա ու ասի, դու կարողանաս այս բանը անել։ Գիտես, դու մտածի Տեր իմ Աստված, ինչ ես կարող եմ քեզ համար անել։ Ու երբ դու այդպես ասես, Տեր, ինչ ես կարող եմ քո համար անել, Տերը քեզ ճանապարհը ցույց կտա, որովհետև Տիրոջ եկեղեցին քրիստոնյաները չպիտի пассив լինենք, մենք պետք է ակտիվ լինենք, ակտիվ, որտեղ կա կյանքը, այնտեղ կա շարժը, այնտեղ կա ուրախությունը, ամեն, որտեղ կա հավատարմությունը, այնտեղ կա հաղթանակը, այնտեղ կան շատ պտուղներ, ամեն, դու Աստված ուզում է, որ դու հավատարիմ լինես քո վկայության մեջ Հիսուսի մասին, որ դու վկայես, որ քո վկայության խոսքը առաջվապես կրակոտ լինի, կյանքով լցված լինի, ամեն, ես հիշում եմ առաջ, որտեղ որ մենք գնայինք, տրանսպորտ նստեինք, այդ մեր կողքը նստած մարդը ինքը պետք է անպայման իմանա, որ մենք քրիստոնյա ենք, տաքսի նստեինք, վարորդը կիմանար, խանութ կգնայինք, մեզ անպայման նեղ կիմանայինք, այսօր չգիտես ինչու, մարդիկ ավելի շատ դարել են այսպես զուսպ, եկեք կոտրենք այդ
ոչ ճիշտ սահմանափակումները մեր կյանքի վրայից, ամեն, ու եկեք նորոգենք մեր հավատարիմ ուխտը Տիրոջ հետ, ու իմանանք, որ մենք Տիրոջ տան մեջ դրված ենք, ու դրված ենք, որպեսզի պտուղ բերենք, ամեն, հիմա այս առակը նայելու, որ գրված է 25-րդ գլխում Մատթեոս ավետարանի, ինչպես կարող ենք խոսել հավատարմության մասին, գիտեք մի բան է այստեղ երևում է, որ հավատարմությունը նշանակում է բազմացում, 5 դարավ 10, 2 դարավ 4, ճիշտը, որտեղ կա հավատարմություն, այնտեղ կա բազմացում, որտեղ կա հավատարմություն, այնտեղ կա փոփոխություն, ամեն, ու միգուցե դու ասում ես Տեր իմ Աստված, ինչու իմ կյանքում փոփոխություն չկա, մի հատ ուղղիր քո փոխհարաբերությունը Տիրոջ հետ, մի հատ Տիրոջը հարցրու, այդպես է ինձ երբեմն որ մոտենում հարցնում են ինչու այս բանը այսպես չի, ասում եմ ես չգիտեմ, պիտի Աստծուն հարցնես, դա քո ու Աստծո անձնական հարցերն են, դա իմ հարցը չի, դա քո ու Աստծո անձնական հարցն է, ամեն, սիրելիներս, եկեք մենք նայենք մեր Տեր Հիսուսին, որը իր ընթացքը հավատարմորեն անցավ մինչև վերջ, նա չնայեց դժվարություններին, նա չնայեց նեղություններին, գիտեք, եկեք այս խոսքերը, որ մարդիկ ասում են, առաջ ես այսպես է, հավատարիմ է, այս բանը արել եմ, հա, շատ լավ է, բայց ինչ ա եղել քո հավատարմության հետ, ինչ ա եղել, ով է ինչ ասել, միգուցե այսօր քո հայացքը Տիրոջից շեղվել է ինչ-որ մեկ ուրիշ բանի վրա, եկեք մեր հայացքը ուղենք Տիրոջ վրա, որ մեր ընթացքը ավելի հաջողակ ձևով անցնենք, որ մենք ավելի շատ պտուղներ բերենք Տիրոջ տան մեջ, ու դա քո անձնական որոշումից է կախված, ամեն, գիտեք, երբ ես մտածում եմ Տիրոջ մասին, ես մի բան հաստատ գիտեմ, որ ոչ մի մարդ, ոչ մի սատանա, ոչ մի կառավարիչ, ոչ մի մեղք, ոչ մի պատերազմ, ոչ մի հիվանդություն, ոչ մի բան չի կարող կանգնեցնել, որ Հիսուսի ետևից գնամ, ոչ մեկը, դու ունես այդպիսի որոշում քո ներսում, դու ունես այդպիսի որոշում, Պողոս առաքյալը այդպես էլ ասում է, որ Աստծո սիրուց ոչ մի բան չի կարող մեզ բաժանել, այնքան ենք սիրում Աստծուն, այնքան ենք սիրում, այնքան ենք նվիրված, հավատարիմ լինել նշանակում է նվիրված լինել եկեղեցու տեսիլքին, նվիրված լինել հովի տեսիլքին, նվիրված լինել այն ծառայությանը, որը այս եկեղեցին անում է, գիտեք, սիրելիներս, անկախ նրանից, որ այսօր դահլիճը այսպես ամբողջությամբ լցված չէ, ես ուզում եմ մի բան ասել, որ այս եկեղեցու վրա կա զորավոր կոչում խոսքը սովորեցնելու, եկեղեցիներ հիմնելու, ծառայողներ բարձրացնելու, մարդկանց թևեր տալու, սիրո մեջ հաստատելու, լավ Քրիստոսի օրինակ լինելու, այս եկեղեցու վրա այդ հոգին կա, Տիրոջը սիրելու, Տիրոջը փառաբանելու, իմ սիրելի քույրեր ու եղբայրներ, թանկագիններս, ինչպիսին է մեր վերաբերմունքը այս եկեղեցու ծառայության հանդեպ, սպառող թե արտադրող, միայն վերցնող թե նաև մատակարարող, ինչպիսին է, գիտեք, այսօր արդեն մենք այս եկեղեցին ինքը հասուն է, հասուն, որ հասուն նշանակում է կարող է վերցնել պատասխանատվություն, ինչ որ բան անելու, ինչ որ ներդրումներ անելու, առաջ գնալու, ոչ թե անընդհատ սպառելու, այլ նաև տալու, հիմա է այդ ժամանակը, որ ասենք Տեր, ես ուզում եմ, որ իմ կյանքը ավելի զարգանա, որ իմ կյանքը ավելի աճի և բարգավաճի, ինչ ես պիտի անեմ քո համար, որովհետև քո կյանքը բարգավաճում ու զարգանում է, միայն երբ դու Տիրոջ գործի մեջ ես, Տիրոջ գործի մեջ, Տիրոջ գործից դուրս դու շատ բաներ կարող ես ունենալ, բայց այն քաղցրությունը, բավարարությունը դու չես կարող ունենալ, ամեն, սիրելիներս, հավատարմությունը, դա մի պարգև է, որը Աստված
տվել է մեզ, ուզում է, որ մենք սովորենք։ Ինչու եմ ասում պարգև, որտեղ հավատարմությունը դա Սուրբ Հոգու պտուղներից մեկն է, հավատարմությունը, հավատարիմ լինելը։ Ու պտուղը ինքը հատկություն ունի աճելու, հասունանալու։ Դա այդպես չէ, Սուրբ Հոգու պարգևներն են գալիս միանգամից գործում եւ միանգամից գնում։ Բայց պտուղը ինքը աճելու, հասունանալու կարիք ունի։ Թույլ տուր, որ հավատարմության պտուղը քո մեջ հասունանա, որոշում ընդունիր, որ դու պիտի լինես հավատարիմ։ Ասեմ ձեզ, որ երբ կյանքի խոսք եկեղեցին ինքը սկսեց իր ծառայությունը Հայաստանում, ու երբ ես լսեցի ծառայողներին, ովքեր այս խոսքը բերել են Հայաստան, գիտեք ինչ, իրանք ոչ թե բերել են մեզ համար ֆինանսական օգնություն, իրանք չեն բերել մեզ համար հումանիտար օգնություն, իրանք բերել են մեզ համար մի ուրիշ տեսակի, գերբնական տեսակի օգնություն, հավատք են բերել Աստծո խոսքով։ Նրանք մեզ հավատք են սովորեցրել, ու ես ասել եմ, Տեր, սա այն բանն է, որի կարիքը ես ունեմ։ Ես վերցնում եմ դա, որ ես փոխանցեմ ուրիշներին։ Ես վերցնում եմ, որ այն բոլոր մարդկանց, ում ես կհանդիպեմ, ում կճանաչեմ, փոխանցեմ, սովորեցնեմ հավատալ ու վստահել Տիրոջը։ Ու ես ասեմ ձեզ, այս եկեղեցին Հրազդանում, այն ամենը, ինչ որ մենք ունենք, ինչին հասել ենք, դա հավատքի շնորհիվ է, դա գերբնական Աստծո Սուրբ Հոգու ներգործությունն է, ու դա դեռ վերջը չէ, դա մի կաթիլ է Աստծո օրհնությունների։ Աստված պատրաստվում է հորդարատ օրհնություններ թափել եկեղեցու վրա։ Դու պատրաստ ես մասնակցել ու ճանապարհ պատրաստել, որ այդ օրհնությունները գան։ Ոչ թե ասես Տեր օրհնիր ինձ, ասես Տեր, ես ուզում եմ, որ դու օրհնես մեզ բոլորիս։ Ուզում եմ։ Գիտեք, կա աղոթք, որ կենտրոնացած է քեզ վրա, կա աղոթք, որ կենտրոնացած է ուրիշների վրա։ Ես մեկ անգամ, որ գտնվում էի Հրազդան, Երևանից պիտի գայի Հրազդան, գիտեք, այնտեղ կանգնած է, շատ մարդ էր կանգնած, ու տրանսպորտը չկար։ Ու ես աղոթում եմ, ասում եմ, Տեր իմ Աստված, մեքենա ուղարկի, որ ես գնամ։ Սուրբ Հոգին փոխեց իմ աղոթքը, ասեց, Տեր, ուղարկիր մեքենաներ, որ մենք բոլորս որտեղ կանգնած ենք գնանք, ու եկան մեքենաներ։ Գիտեք, Սուրբ Հոգին սովորեցրեց, մի կենտրոնացիր միայն քեզ վրա, մի խնդրիր այն, ինչի կարիքը դու ունես։ Խնդրիր այն, ինչի կարիքը դու ունես եւ քեզ շրջապատող մարդիկ։ Իրանց մասին էլ մտածի, այդ մարդկանց էլ վերցրու քո սրտիդ մեջ։ Այսօր մեր երկիրը կարիք ունի շատ սրտացավ քրիստոնյաների, Աստծո սիրով լցված քրիստոնյաների։ Մեր հայ ժողովուրդը կարիք ունի հավատքով լցված, ոչ թե փիլիսոփայությամբ, հավատքով ու սիրով լցված հոգևոր մարդկանց կարիք ունի, որ մենք առանց շահի անշահախնդիր, մենք կծառայենք մարդկանց, մենք կգնանք կորածների ետևից, մենք օգնության ձեռքը կմեկնենք, մենք չենք նայի այսօր իմ դրամապանակում ես ինչ որ բան ունեմ, թե չէ, այլ ես կասեմ, Տեր, ինչ որ ունեմ, պատրաստ եմ կիսել նրա հետ, ով որ չունի։ Սա է քրիստոնեական հավատքը։ Ու հոգին այդպես է գործում։ Հրաշքները այն ժամանակ են գալիս, երբ մենք մտածում ենք ինչ է ուզում մեր Տեր Հիսուսը, որ մենք մտածում ենք ուրիշի մասին, ոչ թե մենակ մեզ լավ լինի։ Ու ասեմ քեզ, երբ մենք աղոթում ենք ուրիշի մասին, Աստված գրված է, հավատարիմ է։ Նա լսում է քո աղոթքը, լրացնում է այդ մարդու կարիքը, նա քեզ էլ չի մոռանում, առատությամբ քեզ օրհնում է։ Դրա համար աղոթքի ծառայությանը մենք հավաքվում ենք աղոթել մեր ազգի համար։ Այդ ազգի մեջ մտնում ես դու, ազգի մեջ մտնում է քո ընտանիքը, ազգի մեջ մտնում են շատ ընտանիքներ, ամեն։ Այսօր մենք պետք է փոխենք, լայնացնենք մեր տեսադաշտը, մեր սրտի դռները ավելի լայն բացենք, որտեղ մեր Տիրոջ սիրտը այնքան բաց է, դուք գիտեք, այնտեղ բոլոր ազգերն են տեղավորվում, բայց քանիսն են տեղավորվում քո սրտիդ մեջ։ Մի սահմանափակիր քեզ, մի մեկուսացրու քեզ, բաց եղիր Տիրոջ առաջ, հավատարիմ եղիր իր գործի մեջ, ամեն, ու երբեք թույլ մի տվեք, որ ինչ որ մեկը ձեզ խափի ու դուք ասեք, դե ես գալիս եմ հազիվ եկեղեցի, մենակ էդ եմ հասցնում անել։
Դու գալիս ես եկեղեցի, որ դու լինես կենթանի ջրերի մեջ, որ դու նրա տեսիլքի մեջ լինես, որ նրա հոգին լինի քեզ վրա։ Ու մի գաղտնիք էլ ասեմ ձեզ, ովքեր չգիտի, որ երբ դու ունես պատկանելություն կենթանի եկեղեցուն, երբ եկեղեցին աղոթք անում, այդ աղոթքը ծածկում է քեզ, քո ընտանիքը, այդ աղոթքը պաշտպանում է քեզ, երբ դու եկեղեցու մասնիկն ես, քեզ զգում, երբ դու քեզ ոչ թե ինչ որ այսպես առանձին ճյուղ ես, որ ինքը այսպես թռում է օդի մեջ, ու մենք գիտենք նրա վերջը ինչ է, այլ դու այն ճյուղն ես, որ դու ինքդ որոշել ես հաստատված լինել ճշմարիտ որդիի վրա։ Մի եղիր առանձնացված ճյուղ, վերջը վատ է, եղիր Տիրոջ տան մեջ հաստատված ճյուղ, որ սնվես այն կյանքով, սնվես այն տեսիլքով, սնվես այն սիրով, այն մթնոլորտով, որը այստեղ Աստված ապահովում է, երբ մենք հավաքվում ենք Հիսուսի անունով, որ պտուղ բերես։ Դրա համար պետք է հավատարմություն, ամեն։ Ես չեմ ասում, որ հավատարմություն չկա։ Ես ասուց այնքան շնորհակալ եմ ձեր յուրաքանչյուրի համար։ Դուք գանձեր եք։ Ձեզանից ամեն մեկը անփոխարինելի գանձ ու պարգև է։ Իրականում, երբ ես ձեզ տեսնում եմ կամ ձեր մասին մտածում եմ, ես Աստծուց այնքան շնորհակալ եմ, որ Աստված սիրում է ձեզ։ Բայց սիրելիներս, բայց Աստված չի ուզում, որ մենք սահմանափակված կյանքով ապրենք։ Նա ունի քեզ համար ավելին, նա ունի այս եկեղեցու համար ավելին, նա այս եկեղեցուն շատ բան վստահել է։ Թշնամին չի ուզում, որ այդ պարգևները ազատագրվեն, բայց նա որ մեր մեջ է ավելի մեծ է։ Ու մենք պետք է գնանք ավելի հեռու, ավելի շատ բաներ պիտի անենք, ավելի շատ մարդկանց պիտի Հիսուսի մասին պատմենք, ու Տիրոջ տունը պիտի փրկվածներով լցվի, որտեղ հոր տան մեջ շատ հաց կա։ Հաց կա շատ, որը մարդկանց տանում է դեպի փրկություն։ Ամեն։ Եկեք բարձրանանք։ Եկեք բարձրանանք։ Ուղղակի նվիրման աղոթք կանենք։ Քո դու պատահական ինչ որ մեկը չես, դու շատ կարևոր անձնավորություն ես, դու փոքր չես, դու աննշան չես, դու մոռացված եւ թողված չես, դու Աստծո հայացքի կենտրոնում ես։ Երկրորդ Մնացորդաց 16:9 ասում է այսպես, ես շատ եմ սիրում այդ համարը, դա փոխեց իմ կյանքը։ Ասում է Աստծո աչքերը պտտվում են աշխարհով մեկ, որ գտնի նրանց, ում սիրտը ամբողջությամբ նվիրված է։ Քանիս այստեղ կարող են ասել, Տեր, իմ սիրտը ամբողջությամբ քեզ նվիրված է, տես ինձ, տես, ես քոնն եմ։ Եկեք մենք աղոթենք նվիրման աղոթքով, հալելույա, հալելույա, Հայր Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, որ դու մեզ կանչեցիր քո ընտանիքի մեջ, դու մեզ առաջինը սիրեցիր, մենք շնորհակալ ենք քո ճոխ պարգևների համար, որ դու դրել ես մեր հոգում, Տեր, մենք շնորհակալ ենք այդ սուրբ կոչման մեջ, որի մեր դու մեզ կանչել ես, մենք շնորհակալ ենք քո եկեղեցու հաղթական փառավոր եկեղեցու համար, որի անդամը դու մեզ դրել ես, մենք շնորհակալ ենք մեր եկեղեցու հովիվների, մեր եկեղեցու ծառայողների, մեր եկեղեցու ամեն մի անդամի համար, մենք շնորհակալ ենք, Տեր, մենք շնորհակալ ենք, որտեղ դու ես փրկում մարդկանց, դու ես հավաքում քո տան մեջ, Տեր, քո որդիներին։ Հայր Աստված, մենք շնորհակալ ենք, ու այսօր մենք աղոթում ենք, Տեր, որ ամեն սահմանափակումները մեր հասկացողություններից, մեր պատկերացումներից, մեր գործողություններից, որ քանդվեն Հիսուս Քրիստոսի անունով, ամեն սահմանափակումները, Տեր, ամեն խեղճությունը իմաստված, ամեն աննշան լինելը, ամեն վիրավորված այդ վիճակը թող հեռանա, թող փոխվի, թող գա, Տեր իմ Աստված, քո հոգին լցնի ամեն մեկի մեր եկեղեցու փոքրից մինչև մեծը, ուրախությունը դառնա կատարյալ, հավատքը ակտիվանա, Տեր, պարգևները ակտիվանան, իմ Աստված, Հիսուսի անունով քո կյանքը հոսի, ուրախությունը լցնի ամեն մեկի սիրտը, ամեն մեկի ընտանիքը, հրաշքները, Տեր իմ Աստված, թող տեղի ունենան ամեն հավատացողի կյանքում։ Մենք ես փառք ենք տալիս, որ մենք
մենք քո ժողովուրդն ենք, որ մենք կանչված ենք քո անունով Տեր, ու այսօր մենք որոշում ենք ընդունում գնալ քո ետևից մինչև վերջ, ու մենք շնորհակալ ենք Տեր, ու խնդրում ենք, որ դու ամեն մեկի սիրտը, որ թուլացած է, ամեն մեկը, ով որ ընկճված է, ամեն մեկը, ով որ ինչ որտեղ գայթակղված է, որ այսօր գրկես, զորացնես, ամեն մեկի մեջ քո գոտե պնդես քո զորությունով Տեր, ու կատարյալ ճանապարհ պատրաստես ամեն մեկի համար Տեր, մենք քո տունն ենք, մենք քո ընտանիքն ենք, մենք քո բանակն ենք, մենք քո այգին ենք, մենք քո հարսն ենք Տեր, որ քո փառքի համար ենք ընտրված, քո փառքի համար ենք պատրաստված, ինչպես անոթներ Տեր, շարժվիր յուրաքանչյուրի կյանքի մեջ, լցրու ամեն մեկին քո փառքով Տեր, թող ոչ մեկը, ով որ այս եկեղեցու ծառայության միջոցով ճանաչում է քեզ Տեր, ինքը անտարբեր չլինի, հեռու չլինի, թուլացած չլինի Տեր, ձեռնապահ չլինի, Հիսուսի անունով Տեր, մենք կանչում ենք քո որդիներին ընտանիքի մեջ, կանչում ենք մեկտեղ, աղոթում ենք, որ միաբան լինեն, քո սիրով լցված լինեն, հաստատված լինեն, սիրո մեջ Տեր, արմատավորված լինեն, ու շատ պտուղ բերեն, որտև դու ես մեզ պտղաբեր դարձնում, եւ այս ամենի համար մենք ես փառք ենք տալիս Տեր, փառք ենք տալիս, շնորհակալ ենք, որ մենք գալիս ենք քո հետքերով, որ մենք գալիս ենք քո ետևից, ու մենք շնորհակալ ենք Տեր, որ այն ինչ որ դու սկսել ես, հաջողությամբ դու մեզ առաջնորդես, շնորհակալ ենք, այսօր մենք ինչպես Աստծո կենթանի եկեղեցի օրհնում ենք հայ ժողովուրդը, օրհնում ենք Արցախը, Հայաստանը, Սփյուռքը, մենք օրհնում ենք Տեր, այդ թանկ ժողովուրդը Տեր, եւ ամեն մի պարակտություն թող փոխարինվի Տեր միաբանությամբ Տեր, ամեն մի ատելությունը թող փոխվի սիրո մթնոլորտի Տեր, իմ Աստված, ամեն մրցակցությունը քո բարությունով լցված լինի, Հիսուսի անունով մենք օրհնում ենք Հայաստան, ու մենք ասում ենք ապրիր Հայաստան, Աստծո սիրով լցված ու բարգավաճիր, պտուղ բերելով ու նրան փառավորելով Հիսուսի անունով, եւ բոլորը ասեցին ամեն։ Փառքաստուն, ես ուզում եմ հարցնել, քանիսը այստեղ նորոգել են իր ուխտը, որ հավատարիմ լինեն մինչև վերջ։ Մինչև վերջ։ Ասա, այսօր ես որոշում եմ գնալ Տիրոջ ետևից մինչև վերջ։ Ամեն։ Աստված օրհնի քեզ, քո կյանքում այսօր ինչ որ մի հիասքանչ կենթանի քարեր դրվեցին, փոփոխություն, հավատարիմ եղիր Տիրոջ ուխտին, որտև Տերը հավատարիմ է մեզ, ամեն, օրհնված եղեք, Աստծո խաղաղությունը ձեզ հետ, մենք կարող ենք ուրախանալ, միշտ ցնծալ, որտև մենք Աստծո փրկված, ընտրված ժողովուրդն ենք, ամեն, նայեք մեկը մյուսին ու տեսեք, որ մենք մեկը մյուսի կողքին, մեկը մյուսի հետ շատ ուժեղ ենք, խնդրում եմ, երբ դուք գնալու եք, ուղղակի կողքով մի անցեք, մի խոսք ասեք մեկը մյուսին, մի խոսք, Աստծո խոսք ասեք, գրկեք մեկը մյուսին, ասա շատ ուրախ եմ, որ ես քո հետ մի ընտանիքի անդամ եմ, ամեն, օրհնված եղեք, նա որ Աստծուց է ծնված, հաղթում է այս աշխարհին, հալելույա։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ բանկի հաշվեհամարին, նշելով ստացող, կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։